Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, վերջին երկու օրերին Սևծովյան ցիկլոնի գործունեությամբ պայմանավորված հանրապետության տարածքում օդի ջերմաստիճանը զգալի նվազել է, մի շարք շրջաններում տեղումներ են, բայց մենք ձեզ համար ունենք շատ լավ լուր։ Վաղվանից սկսած հոկտեմբերի 3-ից այդ ցիկլոնը ամբողջությամբ դուրս կգա մեր տարածաշրջանից, իր տեղը զիջելով հարավ-արևմուտքից, արևադարձային լայնություններից ներթափանցող տաք օդային հոսանքներին, եւ հոկտեմբերի 3-ից 6-ն ընկած ժամանակահատվածում մեր երկիրը գտնվելու է այդ տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, ինչի արդյունքում այսօրվա համեմատ հանրապետության ողջ տարածքում օդի ջերմաստիճանը աստիճանաբար ցերեկային ժամերին բարձրանալու է մոտ 8-ից 10 աստիճանով։ Նաև ուզում եմ հիշեցնել, որ հոկտեմբեր ամիսը հանրապետության տարածքում կանխատեսվել է օդի ամսական միջին ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր 1-ից 2 աստիճանով, տեղումների քանակը նորմայից պակաս, ինչը նշանակում է, որ մեզ սպասվում է տաք և սակավատեղում հոկտեմբեր։ Այսպիսին է շրջակա միջավայրի նախարարության հայդրոմետ կենտրոնի կանխատեսումները, ձեզ մաղթում եմ լավ օր։